Բարև ձեզ, ընկերներ, հեռուստադիտողն է 24 TV-ի ուղիղ եթերում այցեքարտն է, այցեքարտում այսօր իմ քայլը դաշինքի պատգամավոր Վիկտոր Ենգիբարյանը։ Պարոն Ենգիբարյան, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալություն հրավերն ընդունելու համար։ Ես ուրախ եմ շնորհակալ։ Բավականին ակտիվ, բավականին բուռն օրեր խորհրդարանում, կառավարությունը ներկա էր ազգային ժողովում, քննարկում էիք ծրագիրը։ Առաջին իդեպ հարց տվողն էլ հենց դուք էիք, պարոն Ենգիբարյան, բայց մինչև ձեր հենց հարցի առանցքին կարևորագույն խնդիրներին անդրադառնալը, համ ընդհանուր քննադատական այսպես փունջը ներկայացնեմ, հա, կառավարության ծրագրին։ Չափելի չէ կառավարության ծրագիրը, չկան թվեր, չկա կանխատեսելիություն եւ հետեւաբար պատասխանատվություն։ Համեցեք։ Մենք այսօր այդ հարցին շուրջ 7 ժամ անդրադարձել ենք։ Բավական հետաքրքիր դիսկուրս ծավալվեց ազգային ժողովում եւ երեք խմբակցություններն էլ շատ ակտիվ աշխատեցին։ Այո, կան նման քննադատություն, որ կառավարության ծրագիրը չափելի չէ, սակայն մյուս կողմից ծրագրում մենք տեսնում ենք, որ դրած են թիրախներ, որոնց մենք պետք է հասնենք եւ դրանք մինիմալ թիրախներ են։ Օրինակ նշվում է, որ ծայրահեղ աղքատությունը պետք է վերանա Հայաստանում։ Եվ աղքատությունը պետք է կրճատվի։ Գիտեք, ինչ է պետք է վերանա, հաղթահարվի։ Հաղթահարվի, այսքը միտքը դա է հենց, որ ծայրահեղ աղքատություն չպետք է լինի մեր երկրում։ Եվ աղքատությունը պետք է կրճատվի։ Դա է պատճառը, որ մենք փորձել ենք, մեր կառավարությունը փորձել է տալ իր գաղափարական հենքը տնտեսական հեղափոխության, թե ինչպես դա պետք է իրականանա, սակայն չի նշել ժամ, օր, հա, ու այստեղ շատ-շատ չափազանց կարևոր է, որ այս ամեն ինչի հիմքում դրված է ազգային միասնությունը, այսինքն մենք բոլորս միասին պետք է սա իրագործի։ Պարոն Ենգիբարյան, լավ է, հա, կներեք իհարկե, որ ուղիղ ձեզ եմ ասում, բայց դուք դժվար Փաշինյանից լավ այսօրվա մեկնաբանության կերպ ներկայացնեք, թե ինչու թվեր չկան եւ այլն եւ այլն։ Այս ամենի չհասկանալի է, բայց արդյոք համաձայն չեք, որ այդուամենայնիվ հասարակական մի շերտ կա, բավականին մեծ, որը ուզում է հասկանալ իր կենսաթոշակը որքանով է ավելանալու։ Մի շերտ կա պրոֆեսորա-դասախոսական եւ մասնագիտական աշխատանքի լծված, հա, որ ուզում է հասկանալ իր աշխատավարձը բարձրանալու է թե ոչ։ Սրանք արդյոք հասարակ ցուցիչներ կամ զուտ մարդկային տարական պահանջմունքներ չեն, որոնք պետք է բավարարի կառավարության ծրագիրը։ Կա երկու այլ ընտրանք։ Առաջինը, որ մենք նշենք ենթադրենք կենսաթոշակների մինիմալ մակարդակը կլինի այսքան 5 տարի հետո, կամ աշխատավարձների մինիմալ մակարդակը կլինի այսքան 5 տարի հետո, եւ մյուս տարբերակը այն է, որ նշվի թիրախ հասարակության տնտեսական ակտիվացման, այսինքն որքան հասարակությունը ունենա տնտեսական ակտիվության, որքան բարձր ցուցանիշ ունենա հասարակությունը, այնքան ավելի շատ կլինեն թե կենսաթոշակները, թե աշխատավարձերը։ Տեսեք, ես կարծում եմ, սա շատ ազնիվ ծրագիր է։ Մենք հիմա ինչ գործընթաց ենք սկսում, մենք մեր ողջ հասարակությանը այսպես տալիս ենք ուղերձը, որ բոլորը պետք է ներգրավեն տնտեսական գործունեության մեջ։ Սկսած նրանից, որ ձեր տատիկը խանութ գնալուց պետք է պահանջի ՀԴՄ կտրոն, վերջացրած նրանից, որ երիտասարդը պետք է փորձի սկսել ստարտափ, եւ մեր կառավարության ծրագիրը տալիս է զրոյից սկսելու հնարավորություն։ Եվ այս պայմաններում որքան ավելի լավ կանի յուրաքանչյուրը իր գործառույթը այս մեծ տնտեսական համակարգի մեջ, անգամ բարձր կլինի թե կենսաթոշակը, թե աշխատավարձը։ Կառավարության նպատակը որպես մարմին, հա, որ այս ամենը պետք է կարգավորի, այնուամենայնիվ դաշտ ստեղծելն է, ազատ մրցակցային դաշտ։ Ես չեմ կարծում, որ Հայաստան կա որևէ մեկը, ով կհասկացում է, որ կա այդ քաղաքական կամքը, որ այլևս երբեք Հայաստանում բիզնես ու քաղաքականությունը չի ստեղծվի։ Գիտեք, կները խոսքը դրա մասին չէ, եւ որևէ մեկը չի էլ ասում կառավարությանը ինձ համար աշխատատեղ ստեղծի։ Այո, շատ ճիշտ է, պետք է միջավայր ստեղծվի, մթնոլորտ եւ պայմաններ ու հնարավորություն։ Բայց հենց նույն աշխատավարձերի բարձրացումը կախված է այդ տնտեսական ակտիվությունից։ Եթե մենք դիցուք կենսաթոշակները սահմանենք 5 տարի հետո առնվազն կլինի օրինակ 70,000 դրամ, դա լինելու է մի թիրախ, որին հասնելը միգուցե շատ ավելի հեշտ լիներ, քան այսօր մենք դրել ենք խնդիրը։ Մենք ցանկանում ենք ամբողջ հասարակության ներգրավենք տնտեսական գործունեության մեջ բոլորին։
Հեղափոխությամբ սկսել եք հեղափոխությունը, ուզում եք անել ամեն ինչ։ Տնտեսական հեղափոխությունը, եւ իսկապես, եթե հետ գնանք եւ ուսումնասիրենք զարգացած երկրների պատմությունը, երբեւե չի եղել, միգուցե բացառությամբ նավթային հայտ, էներգետիկ պետությունը, էներգակիր պետությունների, երբեւե մենք չենք տեսնի, որ պետությունները զարգանան, լինեն շատ հարուստ, առանց բոլորի ներգրավման։ Պարոն Եգիբարյան, ինչքան էլ ուզում եք ասեք, միևնույն է մասնագետները շատ հաճախ նշում են, որ այստեղ ոչ մի եղապ, գուցե լավ է, իրատեսական է, ազնիվ է եւ այլն, բայց հեղափոխական չէ ծրագիրը, բայց անցնենք առաջ, այսօր խնդրու առարկան դա չէ։ Տեսեք, Փաշինյանն էր նշեց, դուք էլ այսօր այս պահին նշեցիք, հա, որ քաղաքացին պետք է դառնա տնտեսական հեղափոխության ակտիվիստ, սա իր բառերն է։ Ասացեք խնդրեմ, եթե այդուամենայնիվ ուղերձը չհասկացվեց, չընկալվեց ու չդարձավ ակտիվիստ, Այ հենց դա կլինի կառավարության թերացումը։ Ինչ է նշանակում թերացում, այսինքն այդ կանխատեսելիությունը ծափված է, դուք վստահ եք, որ կդառնա ակտիվիստ։ Իհարկե, մենք ունենք համապատասխան քաղաքական առաջնորդություն, որպեսզի կարողանանք հանրության հետ ճիշտ հաղորդակցվենք։ Մենք այդ հանրության մի մասն ենք, նախ սկսենք այստեղից, եւ երկրորդը, նաեւ քաղաքական հեղափոխությունը ցույց տվեց, որ եթե կա առաջնորդների խումբ, ովքեր ուղերձները ճիշտ տեղ են հասցնում հանրության մեջ, հանրությունը գնում է ճիշտ ճանապարհով։ Եվ սա հնարավոր է, ու ես կարծում եմ, որ ծրագիրը իսկապես հեղափոխական է այն իմաստով, որ մենք չունենք մի կառավարություն, որը այս փուլում մեծ խոստումներ է տալիս ապագայի հետ կապված, ու 5 տարի էսպես այդ խոստումներով կերակրում հանրությանը կներեք արդարությանս համար։ Մենք պարզ ու շատ ազնիվ ասում ենք, որպեսզի մեր երկիրը զարգանա այն պայմաններում, որը որ կա աշխարհակաղակական պայմաններում, անհրաժեշտ է բոլորի ներդրումը, թե ուսուցիչների, թե թոշակառուների, դրանք փիլիսոփայական հարցություն են։ Հիմա եթե դուք չիմանաք ձեր եկամուտը ինչքանա, դուք ո՞նց եք հաշվում։ Լավ, ես ձեզ օրինակ բերեմ, ապրում եք, չէ՞, նույն միկրոտնտեսությունն է ընտանեկան բյուջեն։ Դուք չիմանաք ինչքանա ձեր եկամուտը ամսական, իմանալու եք ո՞նց եք վարկը փակելու։ Ես օրինակ բերեմ, որպեսզի պարզ լինի, թե ինչու։ Դուք տալու եք ձեզ ինչ-որ կոստյում առնել, թե ո՞նց։ Թե ինչու է սա շատ առարկայական։ Դիցուք խոսենք ապագայում, հա, հիմա նման բան նախատեսված չէ։ Դիցուք խոսենք նրա մասին, որ ընդունվի օրենք, որ եկամտահարկից կամ շահութահարկից որոշակի տոկոս անմիջապես ու ուղիղ կգնա համայնքային բյուջե։ Լավ։ Եթե մենք չունենանք համայնքի բնակիչներ, ովքեր կարող են իրականացնել այդ բյուջեի վերահսկողությունը, կենտրոնական իշխանությունը դա երբեք չի անի։ Այսինքն, ելի մենք գալիս ու հանգում ենք մի գետի, որտեղ պետք է հանրության ներգրավումը։ Եթե հանրությունը չի պահանջելու հաշվի դրամարկղային կտրոն խանութներից կամ ծառայություններից, մենք չենք կարող բարձրացնել աշխատավարձներ։ Այսինքն, սա մի այսպիսի դինամիկա է, ու այդ դինամիկայի ընթացքում, այս ամբողջ process-ի ընթացքում կառավարությունը, օրենսդիրը, մնացած մարմինները, պետությունը եւ հանրությունը իրար գործընկերներ են, այսինքն այստեղ չկա մի կողմը, որը որ ասում է, այ դու խելոք, քեզ համար աշխատիր, մի գուցե մի քանի տարի հետո լավ կլինի, այդպես չի։ Մենք բոլորս կա որտեղ 100%-անոց թափանցիկություն է, հաշվելիություն է ՀԴՄ-ների առումով։ Դե 100%-անոց որևէ բան կարծում եմ դժվար է գտնելը, բայց ես չեմ պատկերացնում, որ Եվրոպայում մտնես խանութ կամ շուտ ծառայությունից օգտվես ու կտրոն չկա, չտա նման բան, նույնիսկ պատկերացնելն է շատ դժվար։ Բնականաբար շատերը փորձում են խուսափել հարկերից, բայց ի վերջո պետական կառավարումը, տնտեսական կառավարումը հանգում է նրան, որ բոլորը շահագրգռված են հարկերից։ Դու շատ ճիշտ ես, բայց դրա համար ժամանակ է պետք։ Պետք է, ու մենք իդեպ 1-2 տարի չէ, 10-ակ տարի։ Հենց սրա համար է ծրագիրը հեղափոխական, որովհետև մենք հենց այդ մարտահրավերն ենք նետում, ու մենք ասում ենք հեղափոխական նշանակում է արմատական միանգամից հեղափոխություն։ Արմատական չէ։ Սա աստիճանաբար, հենց նոր դուք եք ասում, որ դրա համար պետքա 10-20 տարի, չէ՞։ Ես չեմ ասում, մար քաղաքակիրթ մարդկության բանն ասում։ Այո, մեր մարտահրավերը հենց կայում է նրանում, որ մենք շատ ավելի արագ անենք դա։ Անցնենք առաջ։ Դուք երկար բանավեճի թեմա է, որովհետև այդուամենայնիվ մարդկանց առավել եւս մեր քաղաքացիների, այն էլ այս սոցիալական պայմաններում գտնվող մի ստվար զանգվածի սպասելիքները շատ ավելի արագ իրականանալի են, քան
Այդ ու ամենայնիվ, ինչպես դուք եք նշում, նախատեսված է ծրագիրը։ Եվ ներողություն, մի բան էլ ավելացնեմ, ինչև հաջորդ հարցին անցնելը, նաև հաշվի առեք այն հանգամանքը, որ սա ըստ էության առաջին խորհրդանական պետության կառավարության ծրագիրն է, եւ կա դրված պարտադիր պահանջ 3 ամսվա ընթացքում ներկայացնելու գործողությունների ծրագիր։ Արդեն ոլորտ այն։ Այստեղ դուք ոչ միայն կտեսնեք թվեր, այլ կտեսնեք գործողություն, ժամկետ, իսկ սա շատ ավելի գլոբալ փաստաթուղթ է, իսկ ոլորտները կլինեն շատ ավելի դիֆերենցված, շատ ավելի մանրամասն են, իսկ յուրաքանչյուր ոլորտով հետաքրքրվող կգտնի հարցի պատասխանը, թե ինչպես է կառավարությունը կամ պետությունը պատկերացնում այդ խնդիրը։ Այսօրվա հիմնական հարցերի պատասխանները առավելագույնը 3 ամսվա ընթացքում կստանանք։ Մեխանիզմը ինչպես է լինելու։ Հանցնենք առաջ։ Դուք առաջին հարց տվողն էիք այսօր վարչապետին եւ միանգամից վերցրեցիք մի ոլորտ հանրային կառավարում։ Նախ փորձենք հասկանալ ինչն է ձեզ մտահոգում այդտեղ եւ ինչ մենք խութեր ունենք այստեղ։ Ընդհանուր առմամբ ես կարծում եմ, որ բոլոր ոլորտներում կառավարման մեջ, ոչ միայն պետական կառավարման մեջ, չափազանց կարևոր նշանակություն ունի լիազորությունների պատվիրակումը։ Նախկինում մենք գիտենք, որ խնդիրների վերջնական լուծումները միշտ տրվել են Բաղրամյան 26-ից։ Ու մենք ունեցել ենք հանրային կառավարման մի կողմից թղթի վրա գրված, հա, օրինական կամ այսպես ասենք գործառնական մեխանիզմներ, մյուս կողմից եղել է ստվերային մեխանիզմներ։ Իմ դիտարկումները ցույց են տալիս, որ այդ ստվերային մեխանիզմները շատ ավելի ճկուն են եղել խնդիրները լուծելու համար մարդկանց, բնակիչների կամ կառավարչական խնդիրները լուծելու համար։ Պետական կառուցվածքը բյուրոկրատիան շատ ավելի դանդաղ է եղել։ Հիմա այդ ստվերային մեխանիզմը չկա, կա պետական կառավարման համակարգը, որը այսօր էլ շատ արագ չի։ Իսկ բնականաբար ընդհանրապես անցել է 1 տարի, անհնար է ամբողջ պետական կառավարման համակարգը տասնյակ հազարավոր մարդկանց վերազինել նոր գիտելիքներով, նոր հմտություններով, սա ևս մի մարտահրավեր էր։ Ու իմ հարցը վերաբերվում էր նրան, թե որքանով է կառավարությունը պատրաստ վերևից ներքև լիազորություններ պատվիրակելու։ Եվ այսինքն ցածր օղակներում մարդիկ ինքնուրույն որոշում կայացնեն։ Ինքնուրույն որոշում կայացնելու հնարավորություն ունենան։ Ճիշտ են, վարչապետ թույլ կտա վարչապետը, թե ոչ։ Այո, իրենց ու վարչապետի օրինակը մի քիչ այսպես ամենաբարձր պաշտոնյայ օրինակն է, հա։ Ունենան իրենց սահմանները որոշում կայացնելու ու կայացնեն այդ որոշումը եւ լինեն պատասխանատու դրանց համար։ Օրինակ համայնքներում, հա, մի փոքր հարց, երբ որ ծագում է համայնքի ղեկավարի հետ, անմիջապես մարզպետարան, մարզպետարանից նախարարություն, եթե հարցը մի քիչ էլ ավելի մեծ է, դեպի կառավարություն, հետո վարչապետ, ուզենք չուզենք ներդրումները մի տեղ են բերում։ Ու կան հարցեր, բնականաբար այդ լիազորությունների պատվիրակման արդյունքում կարող են լուծվել։ Հետևաբար վարչապետն այցելում է դպրոց, վարչապետը գնում է, չգիտեմ, ստեղ, ընդեղ, այնպիսի հարցերով է զբաղվում, որի համար կոչված են տասնյակ իմ կառավարիչներ։ Սա ավելի երևացող կողմ է խնդրի, բայց բյուրոկրատիան ինքը մի շատ ծանր մեխանիզմ է։ Այսինքն կան այսօր Հայաստանում պետական կառավարման ավանդույթներ կան օղակներում տարբեր, որոնք որ նույնիսկ խորհրդային միությունից հետո չեն փոխվել։ Նույնիսկ այդ բյուրոկրատական մեխանիզմը, հա, թուղթուգրիչով լրացնել, փոխանցել կամ տարբեր ոլորտներում, տարբեր մեխանիզմների մասն է խոսքը, որոնք չեն փոխվել, չեն արդիականացվել։ Սա արդիականացնելը, դարձնել ավելի ճկուն, ավելի ուղված դեպի քաղաքացուն, սա է խնդիրը։ Այսինքն դուք այս ներողություն ու ներողություն ես գտնում եմ, որ լիազորությունների պատվիրակումը ինքը բնականաբար պետական աշխատողի տալիս է պատասխանատվություն, բայց այս պատասխանատվությունը տալիս է նաև ինքնակրթվելու, զարգանալու հնարավորություն ու նաև պատասխանատու որոշում կայացնելու հնարավորություն։ Դուք շատ կարևոր հարց եք բարձրացնում, բայց սրա լուծման ինչ տարբերակներ եք տեսնում։ Այսինքն լիազորությունները պատվիրակեցինք, այսօր կա այդ պատասխանատվության դիտակցումը։ Ձեր քաղաքական ուժն են ներկայացնում մարզպետները, թիմ առանցքային պաշտոններում հենց իմ քայլը դաշինքի ներկայացուցիչներն են, վարչապետի նշանակած մարդիկ են։ Այդ դուք ո՞նց եք պատկերացնում սրա էֆեկտիվությունը եւ նախկինների հետ որևէ աղերս չունենալը։
նախկինների հետ աղերս ունենալու մասին։ Նախկինները ճշտում էին, դուք էլ եք ձեր խոսքում նշեցի, գալիս էր մի կետից էր ուղղորդվում։ Այի նկատի ունեք բովանդակային։ Բովանդակային առումով, իհարկե, եւ դրանից բխող իր էֆեկտիվությունը։ Այսինքն ոնց է թիմ ղեկավարը առանց վերադասի այդ հոգեբանություն կկոչեք, չգիտեմ, քաղաքական հիվանդություն կկոչեք, թե ինչ, ես չգիտեմ, բայց դա այսօր մեր կառավարման համակարգի անբաժանելի մասը։ Դե տեսեք, դա էլ պետք է փոխվի։ Օրինակը այստեղ շատ, այսպես հավանաբար դասական օրինակը դատական իշխանությունը։ Հեղափոխությունից հետո վարչապետն էլ իր ելույթում ասաց, որ դատական իշխանությունը մի քանի ամսով որոշ դատարաններ պարալիզացվել են, որովհետև Բաղրամյան 26-ի զանգեր չեն ստանում։ Անցան ամիսներ ու փոխվեց այդ համակարգը։ Այսօր հիմա ինչ համակարգն է պարալիզացվել։ Դատավորները սկսել են արդեն ինքնուրույն որոշումներ կայացնել, ուսա շատ լավ է։ Նույնը համայնքների պարագայում պետք է տեղ ունենա։ Խոսքը պարալիզացնելու մասին չի, խոսքը նրա մասին է, որ համայնքապետը լինելով ինքնակառավարման, տեղական ինքնակառավարման մարմնի ղեկավար, պետք է հնարավորություն ունենա ինքնուրույն որոշումներ կայացնելու։ Եվ ունեն, եւ կա ավականի, բայց մենք ցանկանում ենք որպես պետություն այդ որոշումների ծավալը մեծացնել, այդ պատվիրակումները իջացնել ավելի ներքև, ավելի մոտ քաղաքացուն։ Ու սա ժամանակի հետ լուծող խնդիր է, այսինքն մի օրում սա չի լինելու։ Շատ լավ, անցնենք առաջ։ Ձեր խոսքերն եմ մեջբերում։ Առաջարկում եմ բացառել այն երևույթը, որ ազգակցական կապեր ունեցողներն աշխատեն միևնույն պետական կառույցում։ Ճիշտ մեջբերում եմ։ Ճիշտ ձեր խոսքերն են։ Ինչ ված բան կա, պարոն Յանգիբարյան, սրա մեջ։ Սա իմ անձնական կարծիքն է, ու ես դեմ եմ ու հավատում եմ, որ այս կարծիքը ունի ապրելու իրավունք, որ ազգակցական կապ ունեցող անձինք չպետք է աշխատեն միևնույն պետական կառավարման մարմնում։ Սա առաջացնում է շահերի բախում, առաջինը աշխատանքային գործընթացի մեջ, եւ երկրորդը այդպես էլ հայտնի չի այդ անձը ընդունվել էր աշխատանքի, որովհետեւ նա լավագույն տեխնացուն էր, թե որովհետեւ նա ազգակցական հովանավորչություն ուներ։ Սա հիմնական պատճառը։ Գործադիրում եւ օրենսդիրում այսօր կան, եթե կուզեք կարող եմ նշել անունները, հա, բարեկամական ազգակցական կապեր ունեցող։ Ես չեմ ասում, որ եթե Յանգիբարյան ազգանունով որևէ մեկը ոչ, պարոն Յանգիբարյան, աշխատում է ազգային ժողովում, ուզում եք նշել անունները, չէ՞։ Չէ, հիմա ես թույլ տվեք պատասխանեմ։ Աշխատում է ազգային ժողովում, դա նշանակում է, որ իմ հարազատներից որևէ մեկը չի կարող աշխատել Շիրակի մարզպետարանում։ Իմ ասած ուրիշ է։ Ես ասում եմ, քանի որ ես աշխատում եմ ազգային ժողովում, իմ օգնականը իրավունք չունի լինելու իմ օրակրոշ տղան։ Իմ ես իրավ ես կարող եմ լինել, ես եթե լինեի մարզպետ, իմ մարզպետարանի շենքում չպետք է լիներ իմ որևէ ազգակցական, որովհետև ազգակցական կապերը բերել աշխատանքային վայր, առաջացնում է այդ երկու խնդիրը։ Առաջինը շահերի բախում, երկրորդը այդ մասնագետի ընտրության թափանցիկության խնդիրը։ Պարոն Ենգիբարյան, ես նախարար եմ, իմ սանիկը կամ ասենք, չգիտեմ, եղբորս որդին հրաշալի մասնագետ է, հա, կառավարման մենեջերը, ես ինչու՞ չպետք է իրեն վերցնեմ ինձ խորհրդական կամ օգնական։ Իսկ ինչպես մենք իմանանք լավագույն մասնագետն է։ Իսկ ինչպես մենք իմանանք ձեր սանիկը կամ օրիղբոր տղան լավագույն մասնագետներ, դրա համար դարձավ ձեր խորհրդականը, թե եթե այնպիսի ինստիտուտ է, որ օրինակ սահմանադրական դատարանի, հա, որ պետք է խորհրդարանով անցնի, դուք կիմանաք, եթե ոչ, համապատասխան մրցութային կարգերով անցնելուց հետո կհաստատեք։ Գիտեք, իրական դե նմանատիպ կարգավորումների մտքերը հենց այնպես չեն ծնվում։ Հասարակության մեջ եղել են բողոքներ։ Այդ ինչպես է ստացվել, որ օրինակ հա նախկինում ինչ որ մի պետական համակարգում բարձր ազդեցություն ունեցող մարդու բոլոր հարազատները աշխատում են այսինչ ինչ որ գրավիչ պաշտոններում եւ այլն։ Այսինքն նման խնդիր եղել է Հայաստանում, ու այս խնդիրը այսօր իմ տեղեկություններով չկա, ամենայն դեպս բարձրագույն իշխանական մարմիններում, բայց այս ավանդույթին մենք պետք է պատասխանենք, չէ՞, օրենսդրական մակարդակում։ Իհարկե, այստեղ սահմանը աշխատանքային իրավունքներն են, այսինքն մենք չենք կարող ասել, քանի որ Պողոս Պողոսյանը բարձր պաշտոն ունի, նրա բոլոր հարազատները իրավունք չունեն աշխատելու պետական ապարատում, իհարկե ոչ, բայց մենք իրավունք չունենք թույլ տալու, որ Պողոս Պողոսյանը Պետրոս Պողոսյանին, Սիրանուշ Պողոսյանին, Աշոտ Պողոսյանին նշանակի իր տեղակալներ։ Այսինքն սա այսպես, այսինքն այս
օրենքը եթե ծնվի, հա, եթե դա գա դառնա պաշտոնապես նախաձեռնություն, իր հնարավորությունների լիմիտը, այսինքն իր այդ օրենքի գործունեության սահմանը պետք է սահմանափակվի աշխատանքային իրավունքներով։ Առայժմ, առայժմ սա միտք է եւ նույնիսկ ոչ նախաձեռնություն, հա։ Նման նախաձեռնություն առայժմ չկա, սա միտք է, լրագրողները կարծում եմ ինչ որ աղբյուրներից իմացել են դրա մասին, հարց են տվել, իսկ ես զիրով պատասխանել եմ։ Իմ քայլում այնպես չի, տեղյակ է, կիսում են այս կարծիքը թե ոչ, շատ կարճ ու անցնենք մյուս հարցին։ Կան տարբեր կարծիքներ, բայց մենք ձևավորում ենք այս պահին փոքր աշխատանքային խումբ բոլոր տեսակետներից, քննարկենք տեղյակ։ Պարոն Ենգիբարյան, եվրոինտեգրման հանձնաժողովում եք, արտաքին վեկտոր գանք, հա, այ վերջին օրերի ամենակննարկվող թեմաներից մեկը, մի քանիսին կանդրադառնանք, հիմա առաջինը Սիրիա զորախումբ մեր տղաներին ուղարկելն է, 83, եթե չեմ սխալվում, հոգուց բաղկացած։ Խորհրդարանական երկրի առանցքային եւ ժողովրդավարական ընդհանրապես արժե համակարգի առանցքային նշանակություն ունի խորհրդարանական վերահսկողությունը։ Մենք ուղարկում ենք Սիրիա զորախումբ առանց ազգային ժողովի կարծիքը հաշվի առնելու, սա նորմալ է։ Նախ խումբը հումանիտար խումբ է, այսինքն այնտեղ մարդասիրական առաքելությամբ։ Այո, մարդասիրական ականաձեռնողներ են, բժիշկներ են, կարծեմ վարորդներ, եւ այսինքն մեր խումբը այնտեղ գնացել է զուտ հումանիտար առաքելություն իրականացնելու համար նպատակով, եւ չկա որևէ օրենսդրական պարտադրանք, որ հումանիտար առաքելությամբ խումբը պետք է անպայման ազգային ժողովի կողմից ստանար հավանություն։ Սա նաև այն դեպքերի համար է, որ այդպիսի խմբեր շատ հաճախ շատ արագ են, հա, որ պետք է որոշում կայացնել ուղարկելու մասին։ Այստեղ չկա որևէ ապօրինի բան, ես կարծում եմ այս առաքելությունը նաև ունի չափազանց կարևոր բարոյական նշանակություն, քանի որ մենք Սիրիայում ունեցել ենք եւ ունենք համայնք, Սիրիան միշտ եղել է հայերի համար փրկոջախ, հա, նաև ու այս առումով մենք ունենք բարոյական պարտավորություն, բնականաբար բոլորն չէ, որ դուր կգա այս խմբի այս առաքելության մեկնումը, հա, Հայաստանից, բայց սա է միջազգային հարաբերությունները, այսինքն դու կարող ես անել մի բան, որը դու պարտավոր ես անել, իսկ մյուսին կարող։ Պարոն Գիբարյան, դուք քաղաքական ուժ եք, դուք իշխանություն եք, դուք եք որոշում կայացնում, որտեղ ինչ արտաքին, հա, զարգացումների համատեքստում ինչ խումբ գործողել կամ մտնել թե չմտնել այդ աշխարհակաղակական խաղերի մեջ։ Հարցը այստեղ ապօրինության կամ օրինականության դաշտում չէ, հարցը ներքին մեխանիզմների եւ ազգային ժողովին որպես խորհրդարանական առանցքային մարմին հնարավորություն տալ գնահատական տալունն է վերաբերում, հա, բազմակարծության մասին է խոսքը, այսինքն պատգամավորը կարծիք հայտնի, որտեղ սա նեղ անձնական մի առաքելություն չէ, պետության հետ է առնչվում, մարդկանց անվտանգության խնդիրն է։ Իհարկե, քաղաքական գնահատականներ կարող են լինել ու կարող են լինել տարբեր։ Այս առաքելության մասին խոս գնացել է դեռևս մի քանի ամիս առաջ, հա, ու մեր քաղաքական հանրությունը քննարկել է։ Այսինքն այստեղ խնդիր չկա, մենք պաշտպանում ենք մեր կառավարության այս գործողությունը, հա, որպես իշխող խմբակցության ազգային ներսրտել, որ հնարավորություն չի տրվում իրենց խոսելու, արտահայտվելու, գնահատական տալու, գուցե համաձայնելու։ Վաղը մեր ընդդիմախոսները ունեն հարցեր տալու հնարավորություն, ելույթներ ունենալու հնարավորություն, ես կոչ եմ անում իրենց մտահոգությունները հայտնել ազգային ժողովում։ Նման սահմանափակում չկա Հայաստանում։ Եվրամիության այդ գործերն ինչպես են։ Ըստ եվրոպացիների գերազանց, ինչու եմ ասում ըստ եվրոպացիների գերազանց, քանի որ մենք ինքներս մեզ գնահատելով կանում ենք շահերի բախման առաջ, ես ի նկատի ունեմ հանձնակատար Հանի այն հայտարարությունը, որ իրենք ստացել են համապարփակ եւ ընդլայնված համագործակցության պայմանագրի գործողությունների ծրագիրը, եւ ինքը այդ ծրագիրը գնահատեց շատ լավ գերազանց։ Մենք սպասում ենք այդ ծրագրի գործողությունների ծրագրի հրապարակմանը, որից հետո արդեն կանցնեն կոնկրետ գործողություն։ Անդամ երկրները ինչու չեն վավերացնում համաձայնագիրը, պարոն Գիվերյան։ Վավերացնում են։ Ինչու է դանդաղել գործընթացը։ Չէ, գործընթացը բավական նորմալ գնում է։ Պրիբալտիկայից հետո կարծես թե երկար պաուզա։ Վերջինը Մեծ Բրիտանիան վավերացրեց,
Չէ, դա շատ նորմալ է հայաստանյան ներքաղաքական դաշտում այդ վավերացումը պես շատ մեծ արձագանք գտավ, բայց շատ նորմալ սա 2-3 տարի կարող է տևել, բայց չվավերացված վիճակով որևէ խոչընդոտ չկա, այսինքն կա այդ համաձայնագիրը, որի 80%-ը առանց վավերացնելու նախաստորագրված վիճակում կարող ենք արդեն կիրարկել, իսկ այն 20%-ը, որը դեռևս չեն կարող կիրարկել, այնքան մեծ է իր ծավալով, որ դրա համար նախապատրաստական աշխատանքներ կարող են տարվել, որևէ խոչընդոտ չկա, այսինքն դուք համարեք, որ վավերացումից առաջ մեծ աշխատանք կատարելու, ու սա դեռ 2 տարի էլ կտևի, սա խնդիր չի, խոչընդոտ չի։ Այսինքն փող վստահության խնդիր չկա։ Բացարձակ։ Ահա։ Մի քանի րոպե մնացել, այսօր վարչապետը անդրադարձավ նաև Արցախյան հիմնախնդրին։ Ես մի ճշգրտող հարց տամ։ Մեր գերխնդիրն այսօր Արցախի հանրապետությանը բանակցային կողմ դարձնելն է։ Մեր գերխնդիրը այդպես ընդհանուր ճշտեցի առումով Արցախի անվտանգության ու կարգավիճակի խնդիրն է, ինչից բխում է Արցախի մասնակցությունը բանակցային գործընթացի։ Պարոն Ենգիբերյան, օրակարգային կետեր կան, չէ՞, ինչ-որ գործընթաց սկսելիս կա առաջնահերթություններ։ Հիմա սա է մեր առաջնահերթությունն այսօր, որևէ քայլ կատարելիս։ Բանակցային գործընթաց դեռևս չի սկսվել, բայց միչև այդ բանակցային Եկեք կներեք բարին լայն նայենք, ցանկացած կոնտակտ դեռևս բանակցություն է։ Համաձայն եմ, նույնիսկ ներքին հայտարարությունները կան դիտվել որպես բանակցություն։ Բայց խնդիրը նրանում է, որ մենք քանի որ դեռևս չենք սկսել կոնկրետ փաստաթղթերի հետ աշխատանքը, սկզբունքների, այդ էլեմենտների հետ կապված, չափազանց կարևոր է, որ մենք ճիշտ տեղում դիրքավորենք մեզ։ Այսինքն մենք մեր կառավարությունը ասում է, որ մեզ չեն ընտրել Արցախում, հետևաբար մենք իրավունք չունենք Արցախի ժողովրդի անունից լավ մասնակցել այդ բանակցություններին։ Մենք կարող ենք մասնակցել Հայաստանի Հանրապետության ու հայ ժողովրդի անունից, բայց ոչ երբեք Արցախի իշխանությունների անունից, ու սա շատ կարևոր նրբություն է։ Սա ճանապարհ է դեպի ուր այսօրվա ստատուս քվոն հաշվի առնելով։ Ես այս առումով լավատես եմ ու կարծում եմ, որ հույս ունեմ, որ մեզ կհաջողվի իսկապես Արցախին ներգրավել բանակցություններ։ Բարի, դա մեր ցանկությունն է, հայկական երկու հանրապետությունների հայկական կողմի։ Հաշվարկել եք արդյոք ինչ հակակայլեր կարող անել Ադրբեջանը, ընդհանրապես ինչ ռեզոնանս կարող է ստանալ այս դիրքորոշումը։ Այսօր վարչապետը իր ելույթում նշեց, որ ի պատասխան այդ առաջարկի Իլհամ Ալիևը առաջարկել է, որ բանակցությունների նաև մասնակցեն այսպես կոչված Լեռնային Ղարաբաղի ադրբեջանական համայնքի ներկայացուցիչները, ովքեր այսօր ապրում են Բաքվում, սա այս առաջարկը ևս պետք է քննարկել, մի կողմից ինչու ոչ, միգուցե իրենք էլ հնարություն ունենալ գալու մասնակցել, բայց մյուս կողմից հարց է ցակում, եթե իրենք ընտրել են Իլհամ Ալիևին որպես նախագահ, ընտրել են ադրբեջանական խորհրդարան, ապա ինչով իրենք ներկայացված չեն այդ բանակցություններում։ Եթե իրենք ընտրել են այդ ղեկավարությանը, ուրեմն այդ ղեկավարության միջոցով իրանք արդեն ներկայացված են այդ բանակցային սեղանի շուրջ, իսկ Արցախի բնակչություն, Արցախի ժողովուրդը ընտրել է Արցախի ղեկավարություն, որը պետք է իրավունք ստանա մասնակցելու, ու իդեպ սա շատ կոնստրուկտիվ առաջարկ է, այն իմաստով, որ պատկերացրեք, որ այսպես բանակցային գործընթացի այդ արդեն կոնկրետ փաստաթղթերի հետ աշխատելիս ինչ պետք է անընդհատ այսպես ընդմիջում վերցնել, գնալ Արցախ, հարցնել արդյոք դուք դեմ չեք, որ այսպես անենք կամ այնպես, այս խնդրին այսպես լուծում տանք, այն խնդրին այնպես, ավելի կոնստրուկտիվ է, որ այդ երեք կողմերը, ինչպես եւ 94 թվականին եղել է, մի սեղանի շուրջ մեր համանախագահների, Մինսկի խմբի համանախագահների ներկայությամբ աշխատեն միասնական փաստաթղթի։ Հա, բայց դրանից մենք պետք է հաշվարկենք նաև մեր հակառակորդի քայլերը, ինչ դերիվանագիտական իդեպ թե սահմանին, հա, դաշտում հաշվարկ կա արված, այսինքն ինչ հնարավոր քայլեր կարող անել, եթե գուցե մենք փակուղի ենք սրանով դնում եւ հետեւաբար ինչ որ ռիսկեր են առաջանում, հաշվի առնենք դրանից նաեւ շղթայված Նախիջևանյան հատվածի ինժեներական միլիոնների հասնող ուրեմն աշխատանքները եւ այլն եւ այլն, ես չեմ ուզում խորանանք այս ամեն ինչի մեջ, բայց ես եթե չեմ խորանում, դուք պարտավոր եք խորանալ։ Իհարկե կան հաշվարկներ, բայց առաջին արձագանքը ադրբեջանական կողմից եղել է այն, ինչի մասին ես խոսեցի, ու թե ինչպես մենք արդեն մեր դիվանագիտությունը արձագանքի այս առաջարկին, կան քննարկումներ,
դրա շուրջ, բայց ամեն դեպքում մեր առաջարկը լուծման տանող առաջարկ է։ Իսկ Արցախի մասնակցությունը բացառելը, այ հենց դա է փակուղի, որովհետև ի վերջո շատ պրակտիկ է գործնականում։ Արցախի հարցը առանց Արցախի ժողովրդի լուծել չի կարող։ Մենք սա բոլորս գիտենք, ինձ թվում է սրա մասին գիտեն եւ համանախագահ պետությունները, եւ ադրբեջանցիները։ Իսկ մեր առաջարկը իսկապես լուծմանը միտված առաջարկ է։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Հարգելի հեռուստադիտողներ, 24 TV-ի ուղիղ եթերում այցեկարտներ, այցեկարտում այսօր զրուցում էի Իմքայել Դաշինքի պատգամավոր Վիկտոր Ենգիբարյանի հետ։ Շնորհակալություն ուշադրության համար։